Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500 հազար դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Լավ։ Լռեմ, որը չի ընդդիմադիր։ Պարոն Մանուկյանը էս ընդդիմադիր լրագրողներին ցույց տալիս, մի մարդիկ տեսել են։ Ախր ակնհայտ է, որ էս մարդիկ տեսել են, այն ինչ իրանք ուզեցել են տեսնել։ Էս մարդկանց տեսածը ու լուսաբանածը ակնհայտ է, թե ինչ պետք է լինի։ Բա դրա համար է, որ երբ որ 2010-2017 թվականներին տարեկան միջին սպանությունների թիվը միջինում տարեկան եղել է 52, վերջին 5 տարում այդ թիվը միջինում 50 է, բայց այս մարդկանց լուսաբանածը նենց է, որ սպանությունների թիվը տարեկան 100 անգամ աճել է։ Բա ակնհայտ է, որ տենց պետք է լինի, ժողովուրդ ջան, որովհետև ակնհայտ է, որ օլիգարխի կոնկրետ մի հատ կլան, կոնկրետ սպասարկող կոնկրետ քաղաքական կենտրոնի զրկվել է Հայաստանում իշխանությունից, ու այդ ամբողջ իրա կուտակածը եւ ամեն ինչը պաշտպանելու համար այ այսքան լրատվական կա ընդդիմադիր։ Հիմա այս լրատվականները որտեղից են ֆինանսավորում։ Որտեղից են ֆինանսավորում, որպեսզի ցույց տան, որպեսզի ցույց տան։ Չէ, ուրեմն դուրս եկեք մի հատ ստեղից, եթե ձեզ թվում է, թե դուք կարաք այստեղ հանձնաժողովի նիստի մասնակցեք, այ քեզ բան։ Հա կարանք ձեզ, հա կարանք ձեզ լիքը բան ասենք։ Թե ձեզ մենակ Աղվան Վարդյանը կարա հրապարակի շենքում բան ասի։ Պարոն Մանուկյան, ուրեմն դուք ձեր չափը ճանաչեք։ Ուրեմն դուք ձեր չափը ճանաչեք, հաջորդ անգամ։ Հերիքը քեզ եղավ, այ, հերիքը քեզ եղավ, էլ մյուս անգամ ձեռդ չբարձրացնես ստեղ։ Լրագրողների չէ, ընդդիմադիր լրագրողների, ում որ ծառայում են, նա էլ կներեք արտահայտությանս համար պաստուպիտ է ալնում։ Գողականը, պարոն Մանուկյան, ձեր շեֆերն են ու ձեր շեֆերի շեֆերն են, պարոն Մանուկյան։ Այն որ ազգային ժողովի, այն որ ազգային ժողովի ամբիոնից պարեկների աշխատավարձ 5 տարի է սարքել եք, մեկը հենց դուք, պարոն Մանուկյան, թիրախավորման թեմա։ Պարեկները 300 հազար են ստանում, պարեկները 300 հազար են ստանում, բայց կներեք էլի։ Եկեք աշխատենք գուցե։ Այս վեճը դռնից ենք, մենք անդադ կարանք անենք լրագրողները, տեսեք ինչքան շատ են բոլորը, սենսացիային ման գալի եկանք, բարով եք եկել։ Հիմա սենսացիաները վերացավ։ Շարունակում ենք աշխատանքը, տիկին նախարար, ձեր բացահայտման համար բավականին մեծ դաշտ բացվեց։ Դուք պետք է ուսումնասիրեք 300-ի տվյալները կտան մեր գործընկերները, եւ եթե դա չի համապատասխանում, հա, հայտարարությամբ հանդես կգաք։ Պարոն Ալեքսանյան, եկեք կրքերը մի հատ Հա, կրքերը կրքերը հանդարտվեն։ թեթևացրած, հարգելի գործընկերներ, Չէ, հիմա առանց կրքերի։